երեխաների մոտ հաճախ է լինում, որ մանկական տարիքում շատ ստեղծագործական են լինում, հետո մի տեսակ մարում է։ Իրա մոտ ոնց որ չի նկատում տենց մոտեցումը, ասենք թե որ ավելի քիչ անի։ Շատ նորմալ աշխատում է երեխան։ Այն տարիքային փուլում է, որ կարող է տարբեր բնակավարներում, տարբեր ոլորտներում իրեն պատկերացնել։ Համենայն դեպս ես գտնում եմ, որ նա կարող է արվեստի ասպարեզում հաջողություններ ունենալ։ Փոքր տարիքում ես էլ եմ հաճախել նկարչական դպրոց, հայրներ, ինձ թվում է այդ գեներից գեները մեզնից էլ է իրան անցել։ Ես փորձում եմ ինքը չհամեմատվի ուրիշների հետ, այն նրան հաղթեցի, նա պարտվեց կամ չգիտեմ ինչ։ Կարևորը դու ինքդ քեզ հաղթես, թեկուզ մի փոքր քայլ, բայց ինքդ քու հետ պայքարես։ Նանեն շատ գեղեցիկ նկարում է, ինձ դուր է եկել նրա ջրվեժով նկարը։ Նրա բոլոր նկարների մեջ կա շունչ, կյանք։ Ինքը նաև լավ է սովորում, իր մոտ առարկաների հետ ռուսերենն ու անգլերենն է լավ։ Ես իմ քույրիկի ապագան տեսնում եմ նկարչության կամ ճարտարապետության մեջ։ Ես ուզում եմ ճարտարապետ դառնալ, որպեսզի գեղեցկացնեմ Դիլիջանը, որ մեր շենքերը, մեր հրապարակները եւ այլ գեղեցիկ վայրերը գեղեցիկ թվան ուրիշ տուրիստների կամ հայերի համար։ Խաղություն ունի, բոլոր բալիկները ուրախ ու երջանիկ կլինեն, այդքան ուզածս, որ խաղալն է ամեն բան։ Մեր այսօրվա փոքրիկն իր առաջին քայլերն արվեստում սկսել է անել պատերի վրա նկարելով։ Այո, երբ նա սկսեց կանգնել ու քայլել, նա սկսեց նաև նկարել պատերին։ 3 տարեկանում նարեն իր նկարչական բացառիկ ունակությունները դրսևորեց մանկապարտեզում։ Այդ փաստն իհարկե չվրիպեց դաստիարակի աչքից ու նա խորհուրդ տվեց ծնողներին երեխային անպայման նկարչական խմբակ տանել։ Որ արդեն սկսեց մանգալը, հլը խոսալ չգիտեր, ինքն էլ սկսեց նկարելը։ Ինչ տեսնում էր, վերցնում ու վրի նկարում էր։ Արդեն որ սկսեց խոսալը, զգում էինք, որ երկու քույրիկի մոտ էլ կա այդ ջիղը։ Հաճախեցին, ջղայնացը ժամանակ էլ հենց ջղայնանում ենք, եթե չի կարող պատասխանի, դու թող դու վարձինը վերցնում էր, միտեղ գրան պատասխանը ու թողում։ Նկարներ շատ ունենք, քարերի վրա, պատերի վրա, որտեղ ասես ինքը սիրում է այդ նկարերը։ Տանանք խորհուրդ հարցրեցինք, ասացին ունեն տվյալներ։ Սկսեցին նկարել տան պատերին կամ գետնին։ Չգիտեմ ինչի համար դա այն մոտ սկսեց, սակայն դա ես փոքր տարիքից եմ իմացել։ Սկսեցինք հաճախել նկարչական դպրոցը։ Այդ տարիներին նարեն հաճախում էր նախա վարժարանի նման ինչ-որ դասարան։ Այդտեղ սկսեց նկարել ընկեր Արմինեի հետ, Պողոսյան Արմինեի հետ։ Շատ գեղեցիկ էր նկարում։ Հասկացանք, որ Նարեի մեջ կա այդ ուղղվածությունը դեպի նկարչությունը։ Փոքրիկ Նարեն ընդունվեց Դիլիջանի Հովանես Շարամբեյանի անվան արվեստի դպրոց։ Հենց այստեղ էլ նրա առջև բացվեց գույների աշխարհն ու սկսվեց նրա կյանքի ամենավառ փուլը։ Երբ նա ստեղծագործում է, ամեն ինչ միանգամից անեանում է։ Նա իր աշխարհում է, իր ներկապնակի գույների ելևէջներում, իր յուրահատուկ պատկերացումներով ու ապրումներով։
նկարելու ընթացքում էլ կան կարգ, կանոն, օրենքներ, որոնք մենք իհարկե ուզում ենք, որ երեխեքը կիրառեն։ Նարինեն երեխեքից է, որ շատ յուրովի է դա անում։ Հաճախ, երբ պարտադիր պիտի նկարեն նատյուրմորտ, նա կարող է կոմպոզիցիա որոշել, որ պիտի անի։ Շատ մեղմի, հանգիստ, բայց ինքը իր գործը անում է։ Այդ տիպի աղջիկը ստեղծագործող միտք ունի։ Փոքր ժամանակ չէի սիրում ուսուցիչներին, դրա այդ պատճառով չէի թողում, բայց երբ որ իմ քույրիկը ընդունվեց մեր դպրոցն, նա թողում էր մեր ուսուցչուն, որ ինքը իրեն օգնի, ես իմ քույրիկից սովորեցի եւ ես է սկսեցի այդպես նկար։ Ինք ավելի լավ նկարում վառ գույներով, ես սառ գույներ եմ ավելի շատ դնում ու նկարը այդքան էլ գեղեցիկ չի ստացվում։ Ինչպես ուսուցչուհին է նշում, Նարեն ինքնատիպ է ու առանձնանում է իր հասակակիցներից, իր ներքին հարուստ աշխարհով։ Ներկա բնակի առջև Նարեն հիմնովին կերպարանափոխվում է ու ամբողջովին ընկղմվում իր աշխարհի խորքերը։ Նարեն սիրում է նկարել բնապատկերներ, ներկայացնել տավուշ աշխարհն իր ամբողջ հմայքով։ Նաև կենդանիների մեծ սիրահար է։ Իր նկարներում առանձնահատուկ տեղ ու դեր ունեն նաև կենդանիները։ Գույներից ամենանախընտրելին Նարեի համար բաց վարդագույնն է, իսկ բնանկար նկարելիս առավելապես օգտագործում է սպիտակն ու կանաչը։ Կարմիր գույնի նկատմամբ նույնպես յուրահատուկ վերաբերմունք ունի։ Ինչ զարգացնելով, հետևելով, շատ տեսնելով, կարդալով, հարստանալով է այս ամեն ինչը անպայման ու ճաշակն էլ շատ կարևոր է, բայց նա շուշտ տվյալներ ունի այդ երեխան, հենց այն, որ ինքը ընկղվում է այդ ներկերի իր այդ ստեղծագործական այդ պրոցեսի մեջ, այդ արդեն հուշում է, որ ինքը նկարչության մեջ է լինելու։ Մտածում եմ, որ ժամանակին մենք չունենալով այդպիսի հաղթանակներ, չգիտեմ, իրենց ունեցած հաղթանակները նաև մեր հաղթանակն է լինում և այդ հաղթանակները միասին տոնում ենք։ Հպարտության զգացմունքը դնենք մի կողմ, շատ հենց իր համար ուրախացա, որ հենց դրանով, որ դա իրան ոգևորի, հենց այդ ճյուղը բռնի։ Ես հակված եմ նրան, որ ինչքան շուտ կողնորոշվես, թե ինչն ա քո համար լավը, ինչն ես դու սիրում, ավելի ոնց որ մեծ-մեծ քայլերով առաջ կգնաս։ Ի տարբերություն ինձ, ես 20 տարեկանից հետո եմ հասկացել, որ սպորտն ա իմը, ես ուզում եմ, ինչքան իրանք շուտ հասկանան ինչն ա իրանցը, այդքան ավելի շատ հաջողությունների կհասնեն։ Ավելի շատ աննան նկարչական սիրում ա գործել, մեջը կա, անից ես էլ եմ սիրում, ստացվում ա մոտնելս, չգիտեմ։ Նրա առաջին հաղթանակը անհնար է մոռանալ։ Մասնակցելով Չեխիայի Լիդիցե 2017 45-րդ նկարչական եւ դեկորատիվ կիրառական արվեստի միջազգային մրցույթ փառատոնին, փոքրիկ աղջնակն արժանացավ Լիդիցե վարդ մեդալին։ Հաջորդ հաջողությունը 2018 թվականին էր Էտյուդ նկարչական ասմունքի եւ թատերական արվեստի հանրապետական մրցույթ փառատոնում փոքրիկն արժանացավ մեդալի։ Իսկ Նարեի բնապահպանական թեմայով նկարը Դիլիջանի ազգային պարկի կազմակերպած մրցույթում ճանաչվեց լավագույնը։
ոգևորությունը շատ մեծ էր, պարտավորեցնող, որից հետո արդեն եղան այլ միջոցառումներ բնապահպանության թեմայով, որտեղ Նարեն էլի արժանացավ լավագույն կոչմանը։ Չափից դու շատ եմ ուրախանում, ուզում եմ առաջի հերթին լավ մարդ դառնան, լավ մարդ դառնան, հետո էլ մասնագիտությունը, ինչի մնաց մեծանան, ինչ ուղղությամբ կշարժվեն։ Երբ որ իմ առաջին մեդալն էի ստացել, մի այլ տիպի ուրախացելի, երբ որ ես դպրոցից տուն մտա, տատիկս ասեց, որ ես այդ մրցույթին շահել էի, ես այնքան ուրախ էի, որ այնպես գոռացի, որ մեր բոլոր հարևանները լսեցին ձայնը։ Կապ չունի, ինքը ոսկե մեդալ շահի, երրորդ տեղ ընկավ, թե ընդհանրապես մրցանակային տեղ չզբաղեցնես, կարևորն էնա, որ ինքը մի քայլ առաջ գնաց, հաղթեց ինքը իրան։ Այդ պահին ինքը էլի հաղթեց ինքը իրան ու դրանից առաջ էլ էր տարբեր մրցումների, մրցաշարերի մասնակցում ու գլխավոր նպատակը այդտեղ է, դու մրցում ես ինքդ քո հետ, թե դու քեզ հաղթեցիր, դա արդեն լավ է։ Քուրիկս շատ խելացի, բարի աղջիկ է, բայց երբեմն չարաճեցություններ է անում և ընտանիքի բոլոր անդամների ներվերը ուտում, առանց հարցնելու իմ իրերից վերցնում է, բայց ես ներում եմ, շատ չեմ ջղայն անում։ Ինքը լրիվ գիտի ինչ անում, ինքը կարա այնենց անի հայրիկի ձայնը չբարձանա և ինքը կարա այնենց անի հայրիկի ձայնը բարձանա, ինքը լրիվ իրավիճակին տիրապետում է, ինքը լրիվ գիտի ինչ անում խի և ինչ չի անում խի։ Որտեղ պատահի կարող է նկարել իր վրցինները, ինքը կվերցնի և պատի վրա կսկսի նկարել, ինչ որ իր միտքը գա այդ պահին։ Ճիշտ է, ես մի քիչ ջղայնանում եմ, համենայն դեպս սա տուն է և պետք է այդ ամենը թերթի վրա լինի, դա ինձ հունից կհանի։ Նարեի հաջողություններով հպարտանում են ոչ միայն ընտանիքի անդամները, հարազատները, այլև ուսուցիչներն ու դպրոցի ամբողջ անձնակազմը։ Նա կարողանում է բացառիկ ունակություններ դրսևորել նաև դպրոցում։ Իսկ ընկերները մշտապես խրախուսում են նրան հասնել նորանոր հաղթանակների։ Նրա նկարները յուրահատուկ կերպով են ընկալվում իր ընկերների կողմից։ Համեստ կարգապահ աշակերտուհի է, դասերին ներկայանում է միշտ պատրաստ, նպատակասլաց է, բացի այն, որ սիրում է արվեստը, նաև սիրում է սպորտը։ Մենք ընկերություն ենք անում առաջին դասարանից, նաև ամենալավ ընկերուհին է և նա ինձ օգնում է դասերի մեջ։ Ես երբևէ չեմ նկատել Նարեի մոտ մեծամտանալու հատկանիշը, որովհետև Նարեն սիրում է դպրոցը, սիրում է իր ընկերներին, աշխատում են միասին և ես կարող եմ ավելացնել, որ մեր աշակերտները ոչ միայն հմտանում են Գեղարվեստի դպրոցում, այլ նաև մեր դպրոցում, որովհետև նրանք ունեն բոլոր պայմանները լավ աշխատելու և սիրելու համար արվեստը։ Մենք մի անգամ իրար հետ մասնակցել էինք մրցույթի, նկարել էինք ճաշարան։ Մենք բոլորով շատ ենք պարտան, որ ունենք այդ ձևի ընկերուհի։ Ինքը իմ լավ ընկերուհիներից է, շատ ընկերասեր, բարի, իր բացասական կողմերից է նաև, որ մի քիչ նեղացկոտ է։ Նա ունի շատ բացասական և դրական կողմեր։ Նրա դրական կողմերը այն է, որ նա բոլոր լեզուներից և նկարչությունից շատ լավ է, նա մասնակցել է գրեթե բոլոր մեր դպրոցի մրցույթներին նկարչական և հաղթել է։ Ես կարծում եմ, որ
Նարեն մեծանում է առողջ ընտանիքում, նկատի ունեմ նաև դպրոցը, ունի շատ լավ ընկերներ, և թե դպրոցում, թե ընտանիքում, և թե արվեստի դպրոցում ստեղծված են բոլոր պայմանները, որպեսի ավելի զարգանա և ավելի մեծ հաջողություններ ունենա կյանքում։ Փոքրիկ նկարչուհին այսօր ունի բազմաթիվ հետաքրքրություններ, բայց միևնույնն է, ամենից ապահով նա գույների աշխարհում է զգում իրեն։ Համոզված ենք, մենք դեռ կլսենք փոքրիկ նկարչուհու մասին։